Դե, ուրեմն դատախազ Հայ Պետրոսյանը առաքությունները ներկայացրեց, ուղղակի ես իրավություն եմ առաքելու իր առաքությունային, ուղղակի հայտարարություն եմ անում, հենց ինչ վերաբերվում է Վրկաները Արագածոտի մարզի ծախսերի համայնքի նախին ղեկավար Երվանդ Խաչատրյանի և նույն մարզի ուին համայնքի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Լևոն Հակոբյանի ցուցմունքների, ապա նշեմ, որ դրանց երկուսին էլ դեպի քննչական կոմիտեի է ուղարկել մեր Արագածոտի մարզի Արագածի բաժնի ոստիկանության պետ Հովիկ Կարապետյանը, նրանք էլ քանի որ համայնքապետարանի հարկածված պետական դոտացիաները և համայնքապետարանի բյուջեն մրսել էին և վախում էին ոստիկանապետից, ապա եկել և ցուցմունք են տվել, ցուցմունք, որը կորզվել է ՀԿԳ քննիչի կողմից ուղղված, ցուցմունք, որտեղ ներկայացվում է տեսայինից, որում արկա է և պարզորոշ երևում է, թե ինչպես են ոստիկանները մահատներով հարվածում ժողովրդին. Սակայն վերջիններիս արարքների մասին վկաները տարր անգամ չեն հիշատակում։ Ես նաև կարող եմ նշել, որ նույն տեսայերիզը ստել մենք դիտեցին, տեսայերիզում պարգորոշ երևում է ոստիկանության աշխատակիցների մահատներով հարձակվելը ժողովրդի վրա, սակայն թե ինչ էր կատարվում ու այսօր հակառակն են ուզում մեղադրող կողմը հակառակն է ուզում ներկայացնի, դա արդեն դատարանի որոշելիքն է, չնայած քան որ դատարանը կողմնակիցն է դատախազության, չեմ կարծում, որ ինչ-որ բան կանի, բայց ամենայն դեպս ասեմ, որ արտաքնության տասկում պարզեր հստակ հաստատեցի, որ վկաների մասին է խոսքը, որ իրենց որպես վկա ինչպես կարգն է ծանոցագրով չեն կանչել, այլ ոստիկանության արգած բաժնի պետի ուղորդված հրահանգով են գնացել ՀԿԳ-ի և նրանք անգամ դատարանի դավիճում պարզ արտահայտեցին, որ իրենք դեղյակ չեն եղել, որ իրենք դատարանի կանչել, որպես վկաներ, դա զարգացնելուն, դա պարզ երևում է։ Իսկ ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին, որպես վկա կանչել է դատախազիչի ցանկանում, դա պայմանավորված է նրանով, որ դատախազը կոսկում է ոստիկանների անօրինական գործողությունները, չցանկանում որպեսզի բացահայտի ինչպես ոստիկանների, այնպես էլ իրենց ապօրինի գործողությունները, այսինքն քննչական կոմիտեի ապօրինի գործողությունները, որոնք շինսուր քրեական գործ են սարքել ու արդեն 10 հոգու դատապարտել են նույն շինսուր քրեական գործով, և դատախազը Նիկոլ Փաշինյանի մասով տեսայերիզը լրիվ խեղաթյուրված է ներկայացնում, այն ինչ տեսադայնագրությունում այժմ պատգամավորը պարզորոշ ասում է, որ ոստիկանները կատարում են անօրինական գործողություններ, ինչի արդյունքում ինքը ականատես է լինում, թե ինչպես է ոստիկանության փոխգնդապետը իրենց ուղղությամբ քարեր և այլ առարկաներ մտնում, սակայն դատախազը իր առարկության մեջ նշում է, որ Նիկոլ Փաշինյանը միտոմ թե ասում է, որ ժողովուրդն են կարգում դեպի ոստիկանների կողմը, սակայն դա այնպես չի, և ինչ վերաբերում է դատախազային պատճառաբանության, թե ինչ կապ ունի, որ ինձ ԱԱՍ-ն է բերման ընդարկել, թե ոստիկանության աշխատակիցները, ապա ուզում եմ նշեմ, որ այստեղից պարզորոշ երևում են վկաներ ոստիկանության աշխատակիցներ Վահե Չախմախչյանի և Արման Ասլանյանը, թե նախաքննության ընթացքում և թե դատաքննության ընթացքում կես և իրականության չհամապատասխանող ցուցմունքներ են տվել, ստեղ հարցը նրանում չի կայանում, թե ինձ ազգային անդամությունն է ձերբակալ, թե ոստիկանությունը։ Ստեղ կայանում է հարցը նրանում, որ ոստիկանները հենց դրանով իրանք, որ ներկայացնում միտքով, թե իրանք են ինձ բերման ընտրվում, հենց ստեղից երևում է պարզորեշ, որ ոստիկանները կեղ ցուցմունք են տալի, թե դատարկնության տասնում, թե նախարկնության տասնում, դրանց է պարզորեշ երևում, այդ ոնց է ոստիկանը հիշում է, որ միտքով, թե ես ցույցի ժամանակ նշել եմ, որ գիտես նեսր իմ եղբայրը ես պետք է հաց պիեն հացնում, բայց ինքը չի հիշում, թե ինձի որձ է ինձա բերմանի ընտանում, դա արդեն ապսուրդի հացնող կերտիկա ուսուտա, իսկ ինչ վերաբերում է իմ համագյուղացի Աշոտ Հակոբյան, որպես վկա դատարան կանչել, պայմանավորված է նրանում, որ ապացուցում է, որ ոստիկանները Վահե Չախմախչյան և Արման Ասլանյանի կեղ ցուցմունք են տվել, որով էլ հիմնավորվել է ինձ որպես կասկածյալ, ներգրավել սույն, շինցուր, քրեական գործում։ Մեր կողմից ներկայացված մյուսը
բանը տեսայինսը, որում պարձորոշ երում է, թե ինչպես եմ ես ժողովրդին կոչ անում, որպեսի գոր չունենան ոստիկանները չգնան սարդանքների դատախազը, նախ նշում է, թե իպր տեսայինսում բղավոսները լսվում և չի հասկացում, թե ես ինչ եմ ասում և պարձ չի, թե դա դեպից առաջ եղել, թե հետո ապա ասեմ, որ հենց իրենց, այսինքն դատախազության կողմից որպես վկայակոչված ոստիկանության զորքերի չիք 10-32 զորամասի հասարակական կարգի պահպանության երկրորդ գումարտակ իրամանատար Գրիգոր Տքչյանի և նույն զորամասի առաջին գումարտակ երկրորդ պաշտպան իրամանատար Էրիկ Աբգարյանի ցուցմունքներից, որոնց պատճունների մոտ կա, պարզորոշ է, որ աղբամաններ դեպքի վայրին վերվել բախումներից անմջապես է դեղ, և որ ինք կոչել է թե ոստիկաններին և թե ժողովրդին, որ հանդարտվեն, դա տեղի ունեցել բախումների հանդարտվելուց անմջապես է դեղ, երբ երկրորդ անգամ ոստիկանության ամբոխը արձակում գործը ժողովրդի վրա։ Եվ ինք կոչել շնորհիվ է, որ երկրորդ անգամ բախում տեղի չունեցավ։ Այսինքն այս ամենի ձևերով ուզում եմ ասել, եթե դատարանը իրոք արդար դատավարությունը իրականացնում, ապա պետք է ոչ թե դատախազի անհիմն առարկությունները ընդունի, այլ հաշվի առնել, որ արդար դատավարության համար նշված միջնորդությունները պետք է բավարար։ Իսկ ինչ վերաբերվում է, չնայած ես դա իմ կարծիքն է, ես այսօր մի բան գիտեմ, որ դատավորը այսօր ես ստեղ դատարան դարձում, ոչ թե պայքարում եմ դատախազի հետ, որպեսի պարզ դառնա դատախազը միջնորդումա ինձ կալանավորում է պահել բանը, ես էլ ապացուցում եմ իմ ամերությունը, դատավորը, փոքրնակ այդ հավասարակշռությունը պահպանի, դատավորը ընդամենը դատախազի ապօրինի գործողությունների կողմնակից է դառնում։ Այսօր դատախազությունը հրեական գործ է, վերել, սարքել, տվել, դատար։ Հրեական գործում որը 2016-ի հուլիսի 23-ին